Չէ, գիտեք, ինքը ուրիշի հրաման է կատարում, Վալիկ ջան։ Իր խելքը այնքան շատ չի, բայց այն որ Հայաստանը կործանվում է դրա ձեռով, ու ժողովուրդը անտարբեր է, էդ է զարմանալին, էլի։ Բայց մի բան պետք է դզվի։ Ուղղակի Օրինակ, ասում են, իր օրոք թոշակները բարձրացավ։ Գոհ եք ձեր թոշակից։ Если хочешь пожелать человеку добра, не желай много денег, а ограничь его желания. Ես իմ ցանկությունները սահմանափակել եմ, ես թոշակառու եմ։ Բայց նաև դասեր եմ տալի, զբաղվում եմ, էլի։ Բայց դրական բաներ կա։ Չէ, բայց օրինակ այս թանկացումների հետ ձեր թոշակը ձեզ բավականացնում է։ Կարող է բերի ինքը ինձ տա։ Ինքը հազիվ ոստիկանների փողն է հավաքում։ Ամեն մի իրա դուրս գալը 2.5 ոստիկան պետք է ապահովեն իր անվտանգությունը։ Բերեք չխոսացնենք, հա։ Դե լավ, հերիք է։ Չէ, Վալիկ ջան, բոլոր դեպքերում մեր հանրապետությանը ես ցանկանում եմ հանրապետություն մնա։ Ոչ թե քանդվի, այլ Թուրքիայի վիլայեթ դառնա։ Կամ դրան է տանում։